Թատրոնը համարվում ամենազդեցիկ գործիքը, որով կարելի է ներգործել մարդու վրա, քանի որ հանդիսատեսը տեսնելով այն, ինչ կատարվում է բեմի վրա, նույնացնում է իրեն այս կամ այն կերպարի հետ, որի արդյունքում էլ տեղի ունենում ինքնամաքրում։ Մարտի 27-ը արվեստի ամենազդեցիկ ճյուղի, թատրոնի միջազգային օրն է։ Վանաձորի Բոհեմ կամերային թատրոնն է։ Այն ստեղծվել է 1993-ին Հովհաննես Աբելյանի անվանպետական դրամատիկական թատրոնի դերասաններ Գրետա Մեջլումյանի, Վրույժ Հարությունյանի ու Մայիս Սարգսյանի ջանքերի շնորհիվ։ 97-ին թատրոնի տնօրեն է նշանակվել Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Մայիս Սարգսյանը, 2013 թվականից Բոհեմը տնօրինում է Գանե Ավաքյանը։ Բոհեմցիները իրենց ընտանիքով հավաքվել ու նշում են մասնագիտական օրը, թատրոնի միջազգային օրվա կապակցությամբ հյուրասիրություն մարզի ղեկավարի կողմից ու լավագույն մաղթանքներ, փոխանցում է մշակույթի ու սպորտի բաժնի պետ Հարամ Ռևասյանը։ Եվ իհարկե ասեմ, որ դուք իբրև ամերիկայի թատրոն Մարտկենտրոնի թատերարվեստի զարգացման գործում ձեր ուրույն տեղն եք գրավում, ձեր ներդրումն ունեք, ձեր գումարում եք, որ թատերարվեստը մեր Մարտկենտրոնում Պատերազմի անհնարավորությունը եւ ցանկացած փոքրիկ կամ մեծ խնդիր ինքը իր հնարավորության սահմաններում աշխատում է մեզ աջակցել։ Մանկությունն ու առհասարակ կյանքը սկսվում է հեքիաթից, թե այն չկա կյանքը մռայլ է ու անգույն, ու դժվար գտնվի մի փոքրիկ, ով գոնե մեկ անգամ չի լուսանկարվել Վանաձորի տիկնիկային թատրոնի տիկնիկների հետ, ով հեքիաթ չի տեսել տիկնիկայինի շնչով։ Այս հեքիաթային ու հեքիաթասած տան գլխավոր մեղավորը հենց այսպես է շնորհավորում։ Շնորհում եմ բոլոր փոքրիկների տոնը, բոլոր փոքրիկներին թատրոնի միջազգային օրվա արտիվ։ Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության ոսկե մեդալ, բարձր պարգևներ, հատուկ մրցանակներ ու դիպլոմներ։ Հանրապետության լավագույն մանկական թատրոններից մեկ արժանացել է նաև Մշակույթի նախարարության ու Թատերական գործիչների միության հատուկ մրցանակին ու դիպլոմներին։ 25 տարի հիմնադիր տնօրեն, ռեժիսոր, գեղարվեստական ղեկավար Սերգեյ Մելիքյանն այդուհանդերձ ասում է, որ իր և իր գործընկերներին գլխավոր գնահատականը փոքրիկների ժպիտն է, ամենաճշգրիտ գնահատականը հարված գործի նկատմամբ։ Ամեն անգամ ներկայացման ավարտից զգում ենք, որ այսօր էլ կարողացանք մի քանի երեխայի ուրախացնել։ Տիկնիկային հեքիաթասեր դերասանները եւս բաժակ են բարձրացնում իրեն գործերի հաջողության, մարզի ղեկավարի ուշադրության ու թատրոնի միջազգային օրվա կապակցությամբ։ Այսօրվա արդիվ նաեւ շնորհակալություն հայտնել մեր մարզպետ պարոն Նարդանյանին, որտեւ ամեն տարի նա չի մոռանում մեզ հիշացնելու, որ մենք կանք։ Մարզի Մայր տիկնիկային թատրոնի գեղարվեստական ղեկավար Լորու Մասպետանի մշակույթի և սպորտի բաժնի պետի հետ միասին եղան Սպիտակի հեքիաթների աշխարհում թատերական ստուդիայում։ Այստեղ հերոսները փոքրիկներն են, իրենց դերով էլ հերոսացնում են հեքիաթները։ Նախ Սերգեյ Մելիքյանի խորհուրդներն են լսում, հետո նաև շնորհավորանքներ հյուրերից ու մարզի ղեկավարից։ Շատ մեծ ուշադրություն են դարձնում և երեխաներն են ոգևորվում։ Ինչ որ մի փոքրիկ նույնիսկ, մի փոքրիկ, այ նույնիսկ պարտադիր չէ այս ամենը, բայց մի փոքրիկ ուշադրությունը մեզ ոգևորում է, որովհետև մենք գիտենք, որ կանք, ուրեմն ինչ որ մի տեղ, ինչ որ մեկը մեզ հիշում է։ Հյուրասիրություն ու լավագույն մաղթանքներ մարզի ղեկավարի կողմից նաև աբելյանցիներին։ Մշակույթի նախարարության ոսկե մեդալով ու պատվոգրերով աբելյանցի դերասաններին են նախ շնորհավորանքներ ուղղվում։ Արթուր Պապիկյանը ոսկե մեդալի արժանացել, ասում է, ոգևորված է ու պարտավորված, իսկ օրը նույնացնում է ծննդյան տարեդարձի հետ, ուրախ, բայց և մտքերով լի։ Ուզում եմ կամենալ երջանկություն, լիքը ծափեր ու շատ փող։ Ուզում եմ իրենց հոգու հեքիաթը երբեք չկորցնել։ Նորանոր դերեր, մեծ հաջողություններ, ընտանեկան ջերմություն, մեծ սեր, սեր ու նորից սեր, դեպի թատրոնը, դեպի մարդիկ, դեպի բնությունը, դեպի հայրենիքը։ Այսպիսով թե դերասանները, թե թատերական գործիչները իրենց երջանիկ ու հպարտ են զգում, որ հենց մարզի ղեկավարն է նաև իրենց գլխավոր հանդիսատեսը, և ամեն անգամ ցանկացած հարցով կանգնած է արվեստագետի կողքին, ոչ միայն տոնորերին։ Անահիտ Կապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Վանաձոր, Սպիտակ։